Դերասան ամուսիններ Արթուր և Արմինե Սուքիասյանները այն հայտնի զույգերից են, ովքեր չնայած նրա, որ բավականին ճանաչված ու սիրված էին Հայաստանում, որոշում կայացրեցին մեկնել Միացյալ Նահանգներ։ 2014 թվականից Զույգը բնակություն է հաստատում Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բայց ինչպես իրենք են նշում, վերադառնալու ցանկությունը միշտ կա։ Հայաստան վերադառնալը համարում են պարտադիր պայման, քանի որ երեխաները պիտի այցելեն ու ոտք դնեն իրենց ծնողների ծննդավայր, մայր Հայաստան, ծանոթանան հայկական մշակույթին, տեսնեն տաճարները, խաչքարներն ու այն ամենը, ինչ խորհրդանշում է մեր հայրենիքը։ Նշենք, որ Արմինեն բավականին ակտիվ է ինստագրամյան հարթակում։ Նա հաճախ է իր հետևորդների հետ հարց ու պատասխան կազմակերպում պատասխաններով իր հետևորդների կողմից տրված հարցերին։ Հատկապես հայտնիների համար բավականին բարդ է լինել մշտապես գեղեցիկ և ընդգծված կազմվածքով, և նրանցից շատերը դիմում են տարբեր միջամտությունների։ Եթե դուք ցանկանում եք ունենալ գեղեցիկ արտաքին և ապրում եք Միացյալ Նահանգներում, նշենք, որ գործում է մոնտաժ գեղեցկության սրահը, որտեղ տարբեր պրոցեդուրաների շնորհիվ կշտկեք թերությունները և ձեռք կբերեք կատարյալ կազմվածք։